Մարտի 28-ին եւ 29-ին Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի կապանի մասնաճյուղում սովորականից մարդաշատ էր։ Ապագա ճարտարագետ խորագրով մասնագիտական էքսպոն իրականություն դարձավ։ Ծրագրի հիրախում ապագա ուսանողներն էին։ Ցուցահանդեսը միտքը նոր չէ, այլ ցուցահանդեսը պլանավորված էր։ Պետք է ասեմ, որ այդպիսի միջոցառումներին բավականին լուրջ ուշադրություն է դաշտում համալսարանի ղեկավարությունը, որովհետև ցուցահանդեսը պատահական չէ, իր նպատակները ունի։ Նպատակներից հիմնականը նրանք են, որպեսզի այդ ցուցահանդեսում ցուցադրվի տվյալ բուհում, այս պարագայում մեր մասնաճյուղում ուսուցանող մասնագիտությունների մասին, դրանց առանձնահատկությունները, դրանց ուսուցման պայմանները, ինչպես նաև այն աշխատանքային հնարավորությունները, որ կարող են ունենալ տվյալ մասնագիտությամբ մեր մասնաճյուղը ավարտող շրջանավարտները։ 10 տաղավարից 6-ում ներկայացվել էին մասնաճյուղի մասնագիտությունները, իսկ 4-ում գործընկեր կազմակերպությունները։ Մասնաճյուղի գոյությունը մենակ այն չէ, որ մենք կրթություն ենք տալիս։ Դա գիտակրթական մշակութային օջախ է, որտեղ երիտասարդները ստանում են իրենց մասնագիտական կրթությունը։ Ես պետք է ասեմ, այս մասնաճյուղի շրջանավարտները գրեթե ամբողջությամբ գտնում են իրենց աշխատանքը, եւ որ շատ կարեւոր է, մնում են իրենց տարածաշրջանում։ Եվ սա արտահոսքի կանխման լուրջ խթան է այս մասնաճյուղի ամբողջ գործունեությունը։ Կապանում նման միջոցառում առաջին անգամ է անցկացվում։ Բացի մի շարք ձեռնարկություններից ներկային նաև դպրոցականներ եւ քոլեջների ուսանողներ։ Աշակերտների մոտ հիմա որ նայում եմ, հետաքրքրություն կա, արդեն այս պահին նույնիսկ ծնողներին էին հարցնում, երևի արդեն շարժել ենք աշակերտների եւ ծնողների հետաքրքրությունը, երբեք հույսս չեմ կտրում, ավելի քան համոզված եմ, որ սա կխթանի դիմորդների աճին։ Էքսպոյն ներկա հանքարդյունաբերական խոշոր ձեռնարկություններից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի 4600 աշխատակիցներից 700-ը ճարտարագետի որակավորում ունի։ Ընկերությունում վստահեցնում են, իրենց դռները լավագույն շրջանավարտների առաջ միշտ բաց են։ Մենք արդեն իսկ համագործակցում ենք համալսարանի հետ, պոլիտեխնիկական համալսարանի հետ, բայց մեր համագործակցությունը լինելու է շարունակական, աշխատում ենք նաև իրար հետ այլ ծրագրերի շրջանակներում։ Ցուցահանդեսի երկրորդ օրը Երևանից ժամանած պրոֆեսորներն անցկացրին վարպետաց դասեր, ներկայացրին Սյունիքում պղնձի արտադրության ծագումնաբանությունը եւ ոլորտի այսօրվա պատկերը։ Առանց մեր ներքի շահագործման եւ մետաղների ստացման ու արտադրասակների ստեղծման հանքանյութերի արտահանման մենք չէ ապագա չեն կարող ունենալ, պետք է տեխնոլոգիաները շարունակեն միջև վերջ։ Իսկ ստեղանելիքները բավականին շատ են, դա պետական լուծում պահանջող խնդիրներ են։ Ես ուղղակի շատ կցանկանայի, որ պետությունը այս մասնաճյուղին նաև այլ ձևով որոշակի լոկոտաներ տալով, որովհետև երիտասարդությունը, եթե Սյունիքից դուրս եկավ, մենք շատ բան կկորցնենք, ոչ միայն տարածաշրջանն, այլ մեր ազգային գենետիկան այս ով դաշտում, դա չի կարելի։ Հարց ու պատասխանի միջոցով մասնագետները փորձեցին բացահայտել ուսանողների կարողությունները, սպասվող հեռանկարները։ Ոլորտի հանդեպ նախկինում եղել է, այսօր էլ ինչ-որ չափով պահպանվում է, այսպես ասած, բնապահպանական բացասական ազդեցություն, սակայն այժմ որոշակի փոփոխություններ են տեղի ունենում եւ կապված Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատավոճի եւ ոճի եւ ընդհանրապես բնապահպանական խնդիրների լուծման ուղղված հարցերով եւ այդ առումով հենց կայուն զարգացում ուղղված է այդպիսի հարցերը լուծելու համար։ Աշակերտներն ու ուսանողները լաբորատոր փորձերի եւ բաց դասերի միջոցով ավելի առարկայական ծանոթացան համալսարանի մասնագիտություններին։ Նրանցից շատերը այստեղ ուսումը շարունակելու եւ որակյալ մասնագետ դառնալու նպատակ ունեն։ Այսօր փորձերից մեծ տպավորություն եմ ստացել եւ այս փորձից հետո ավելի երանդով, ավելի մեծ հետաքրքրությամբ կշարունակեմ ուսումնասիրել մասնագիտությունը եւ ավելի շատ հետաքրքրություն առաջացել մասնագիտության հանդեպ։ Ցուցահանդեսն ամփոփվեց աշխատաժողովով, որն անցկացվեց տարածաշրջանում ճարտարագիտական կրթության կազմակերպման խնդիրները թեմայի շրջանակում։ Մասնաճյուղի տնօրենի խոսքով նման օրինակ միջոցառումները պարբերական բնույթ կունենան։